Օգոստոսի 29-ին Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղի ունեցավ ամենամյա օգոստոսյան խորհրդակցությունը, որի ներկա էին կրթության և գիտության փոխնախարար Մանուկ Մկրտչյանը, Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, գերաշնորհ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուլջյանը, Լոռու մարզպետարանի կրթության մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սայազյանը, Լոռու մարզի դպրոցների տնօրեններ, ուսուցիչներ և այն անձինք, ովքեր ներդրում ունեն կրթության ոլորտում։ Ավանդական դարձած խորհրդակցությունը նպատակ ունի ամփոփելու անցած տարվա ընթացքում կատարված աշխատանքները, վերհանելու կատարվելիք աշխատանքները և լուծման անհրաժեշտություն ունեցող խնդիրները։ Կրթության և գիտության նախարարության կողմից մշակվում են մի շարք ծրագրեր, ըստ որի կվերացվեն բուհերում ընդունելության քննությունները։ Սակայն սա խնդիր է, որի լուծումը ըստ փոխնախարար Մանուկ Մկրտչյանի դեռևս մշակման և աստիճանաբար լուծման խնդիր ունեն, որը չլուծելու դեպքում կազդի կրթության որակի վրա։ Եթե մենք վերացնում ենք ընդունելության քննությունները, ապա մեխանիզմը պետք է լինի այնպիսին, որ նա անմիջապես հրահրի, նպաստի դպրոցում կրթության որակի բարձրացմանը, և ամենակարևորը նա է, որ բուհերում հանկարծ առաջի սեմեստրը չդառնա ընդունելության քննություն։ Երկու պրոբլեմ կա, որը շատ բարդ է լուծվում։ Երեխան պետք է այնքան լավ սովորի, որ մենք կարողանանք մեզ թույլ տալ առանց քննության ընդունվի բուհ։ Բուհում պատասխանատվությունը այնպիսին պետք է լինի, որ եթե երեխան եկել, այլ նրա հետ քննության հարց չպետք է լինի։ Ունվարին չպետք է դնեն խելոք դաշախոսները, երկու դնեն ու ասեն՝ դու ի վիճակի չես սովորելու։ Ուսուցիչների թվի կրճատման մասին ևս խոսվեց, որ դեռևս անհրաժեշտություն է, սակայն կտրուկ կրճատումներ տարվա ընթացքում չեն նախատեսվում։ Հիմա այս տնօրենների համար դաժան վիճակա, դուք պետք է համարձակվեք, կանչեք 2-3 դասատուների, ուրիշ ելք չկա։ Երեք բան Անահիտը նորից հեռուստատեսությամբ սկսեց, որ ինչի ենք տենց բաներ ասում այդ կրճատմելու հարցով։ Պետք է կանչել 2-3 մաթեմատիկայի դասատու, ասել ժողովուրդ ջան, գնացեք, 3-ից 1-ը չպետք է աշխատի։ Գնացեք մարդավարի իրար հետ որոշեք, որը չպետք է աշխատի։ Փոխնախարարը նշեց նաև, որ դպրոցների ֆինանսավորումը ըստ աշակերտների թվի սխալ համակարգ է։ Երբ որ դպրոցները ֆինանսավորվում են աշակերտ թվով, իսկ աշակերտների քանակը շատ-շատ է, դպրոցները օգտվում են, որտեղ ավելորդ փող է լինում։ Երբ որ աշակերտների քանակը շատ քիչ է, դպրոցները տուժում են։ Հիմա այդ հակասությունը կա։ Մուտքը աշակերտ թվից է կախված, ծախսը աշակերտ թվից կախված չի։ Եվ մոտ ապագայում կընտրվի և կմշակվի դպրոցների ֆինանսավորման նոր բանաձև։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը նշեց, որ վերջին տարիներին կրթության և գիտության նախարարության կողմից իրականացվում են մի շատ բարեփոխումներ, որոնց արդյունքում բարձրացել է կրթական մակարդակը։ Արթուր Ալբանդյանը կարևորեց նաև դպրոցներում ռազմահայրենասիրական դաստիարակությունը, առանց որի անհնար է ունենալ կայուն և հզոր հայրենիք։ Ասել, որ ռազմահայրենասիրական դաստիարակությունը մեր աշխատանքի կարևորագույն բաղադրիչներից է, երևի սխալ չի լինի։ Իմ կարծիքով ամենակարևորը հատկապես հաշվի առնելով մեր երկրի աշխարհաքաղաքական վիճակը և նրան պարբերաբար նետվող մարտահրավերները։ Իսկ կարող ենք ասել, որ այս իմաստով մեր հանրակրթական համակարգում ամեն ինչ լավ է, ամեն ինչ բարվոք է։ Ես կասեի ոչ, համոզված լինելով, որ դուք ինձ հետ համաձայն եք։ Ասել, որ այս ուղղությամբ բան չի արվում կամ քիչ է արվում, դա էլ արդարացի չէր լինի։ Բազմաթիվ միջոցառումներ, շարադրությունների մրցույթներ, հիշարժան տարեթվերին նվիրված հանդիսություններ և այլն, բայց սա քիչ է։ Հայրենասիրությունը պետք է սերմանել յուրաքանչյուր աշակերտի մեջ, ոչ թե առիթից առիթ, այլ ամեն օր յուրաքանչյուր դասին։ Առարկան կապ չունի, ամեն ինչ կապված է ուսուցչից, անկախ նրանից նա հայոց պատմություն է դասավանդում, թե ֆիզիկա։ Եկեք անենք այնպես, որ հետագայում կարողանանք մեր պետական ռազմական գործիչներին հավասար մեծարենք հայ ուսուցչին։ Կրթության որակի բարձրացումը անհրաժեշտություն է, Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը նշեց, որ մարզպետանը հետևողական կլինի այդ խնդրի լուծմանը 2014-15 ուստարվա ընթացքում ևս։ Եկեք ամենքս մեր աշխատանքով մեր լուման ներդնենք և ապահովենք որակյալ կրթություն մեր մարզում։ Այդ ճանապարհին ինչ խոսք, կարող են լինել նաև դժվարություններ և խոչընդոտներ, բայց զինվենք համբերությամբ, ունենանք ուժեղ կամք և աշխատասիրություն դրանք հաղթահարելու և մեր գլխավոր նպատակին հասնելու համար։
Լորու Մարսպետանի կրթության մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սահակյանը նշեց, որ մինչ օրս էլ դպրոցների կողմից խախտումներ են գրանցվում սովորող աշակերտների թվերի հետ կապված։ Մի շարք տնօրեններ դեռ առաջնորդվում են հին մտածողությամբ և մտածում են այդ ճանապարհով դպրոցի ֆինանսական վիճակը բարելավել։ Չնայած բոլոր տնօրենները գիտեն, հատկապես այդ խնդրին առանջություն ունեցած տնօրենները, որ միևնույն է, շուտ թե ուշ այդ գումարները վերադարձվում են պետական բյուջե։ Պետք է նշել նաև, որ հաճախ այդ խախտումները միտումնավոր չեն արվում, հիմնական պատճառը դպրոցից դպրոց տեղափոխության կարգի չպահպանելն է։ Իհարկե, այստեղ էլ կարող է միտում լինել աշակերտի անձնական գործ պահելը, հանիրավի քաշքշուկ ստեղծելը, առանց անձնական գործի աշակերտ ընդունելը և այլն։ Քիչ են դեպքերը, որ վերնշվածի պատճառով դպրոցը անգամ քիչ է ֆինանսավորվում։ Աշակերտը իրականում սովորում է դպրոցում, սակայն դպրոցը չի ֆինանսավորվում։ Ընդ որում, դա ավել ֆինանսավորմանը համարժեք խախտում ենք մենք համարում, ինչ տարբերություն, ավել է ներկայացվել, թե պակաս է ներկայացվել, որի պատճառով դպրոցը քիչ է ֆինանսավորվում։ Օգոստոսյան խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև օլիմպիադաների հետ կապված խնդիրները, հատկապես ուսուցիչների մասնակցությամբ։ Մարինա Անդրեասյան, Լիլիթ Յոլչյան, Միքերոս Անգերություն։